Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին այսօր հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետությունում Մալթայի արտակարգ և լիազոր դեսպան Ջորջ Սայիդ Զամիթը։ Հանրապետության նախագահը շնորհավորել է նորանշանակ դեսպանին կարևոր առաքելության առնչությամբ և համոզմունք հայտնել, որ նրա աշխատանքի շնորհիվ երկկողմ հարաբերությունները, որոնք մեծ ներուժ ունեն, ավելի կբարելավվեն։ Դեսպանը վստահեցրել է, որ կանի ամեն հնարավորը ձևավորելու ակտիվ միջպետական հարաբերություններ։ Զրուցակիցները նշել են, որ Հայաստանը և Մալթան ունեն ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող բազմաթիվ ոլորտներ և կարող են հաջողությամբ համագործակցել մասնավորապես թվայնացման, կրթության, գիտության, տեխնոլոգիաների բանկային ոլորտում, փոխանակելով նաև կուտակված փորձն ու գիտելիքները։ Նախագահ Սարգսյանը Հայաստանի համար կարևոր է համարել ջրային պաշարների կառավարման ոլորտում Մալթայի փորձը։ Նշվել է, որ երկու երկրների համար, որոնք հարուստ չեն բնական ռեսուրսներով, կարևոր ու վճռորոշ է մարդկային կապիտալը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը օկտեմբերի 29-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Թագավորության դեսպան Ջոն Պատրիկ Գալագերին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հայ-բրիտանական երկկողմորակարգի հարցերի շուրջ, առանձնացնելով առևտրի, գիտության, բարձր տեխնոլոգիաների զբոսաշրջության ոլորտները որպես համագործակցության հեռանկարային ուղղություններ։ Անդրադառնալով տարածաշրջանային անվտանգությանը և կայունությանը վերաբերող հարցերի, նախարար Միրզոյանն ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորման կարևորությունը։ Դեսպան Գալագերը նշել է, որ Միացյալ Թագավորությունն աջակցում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափին։ Ռուսաստանի ատոմային էներգիայի Ռոսատոմ պետական կորպորացիայի գլխավոր տնօրեն Ալեքսեյ Լիխաչովը նոյեմբերի սկզբին կայցելի Հայաստան։ Այս մասին հայտնել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի մամուլի քարտուղար Սոնա Հարությունյանը։ Վերջինիս խոսքով Ռոսատոմի ղեկավարի այցելակարգում ընդգրկված են գործող հայկական ատոմային էլեկտրակայանի ժամկետի կրկնակի երկարաձգման ու նոր ատոմակայանի կառուցման առնչվող հարցեր։ Պանո Սիրադեղյանի հուղարկավորության կազմակերպման նպատակով կստեղծվի կառավարական հանձնաժողով, այս մասին հայտնում են վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Նշվում է, որ հանձնաժողովում կքննարկվեն ՍՔՀ արարողության հետ կապված բոլոր հարցերը, Սիրադեղյանի հոգեհանգստի և հուղարկավորության ժամկետները պարզ լինելուց հետո մանրամասներ կաղորդվեն։ 41 երկրի ներկայացուցիչներ կմասնակցեն Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթին, որը տեղի կունենա եկող տարվա մայիսին Իտալիայի Թուրին քաղաքում։ Այդ մասին հայտնել է միջոցառման կազմակերպիչը Եվրոպայի հեռարձակողների միությունը։ Ինչպես նշված է հայտարարության մեջ, մասնակիցների թվում են 39 հեռարձակող ընկերություն, որոնք մասնակցել են 2021 թվականի մրցույթին, ինչպես նաև Հայաստանի և Չեռնոգորիայի ընկերությունները։ Ռիո դե Ժանեյրոյի օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն Սուսերա Մարտիգյանը Եգորյանը կոչ է արձագանքել Մոսկվայի մարզի մարզական ուսումնական կենտրոնից իրեն աշխատանքից ազատելուն։ Եգորյանը իր մեկնաբանությունը տեղադրել է Instagram-ում։ Եգորյանը մանկուց ապրել է մերձ մոսկովյան Խիմկիում և ներկայացնում է Մոսկվայի մարզը համառուսաստանյան մրցումներում։ Մոսկվայի մարզն իսկ բացարձակապես ոչինչ չի տվել, ես երբեք նրանցից ոչինչ չեմ պահանջել և հիմա նրանք պարզապես ինձ դուրս շպրտեցին, նրանք ինձ ինչպես անպետք շանը դուրս շպրտեցին փողոց և կարծում են, որ ես կլռեմ։ Մարզիկը հավելել է, որ աշխատանքից ազատ ելու պատճառներից մեկը ըստ կենտրոնի տնօրենի Ռուսաստանի առաջնությունը բաց թողնելն էր, որին Եգորյանը չի մասնակցել երեխայի ծնվելու պատճառով։